Հայկական պետական մանկավարժական համալսարանի աղավնաձորի ուսումնական բազայում պաշտոնական արարողությամբ եզրափակվեց միջազգային ամառային դպրոցը։ Խաչատուր Աբովյանի անվան Հայկական պետական մանկավարժական համալսարանը եւ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը ուսանողական խորհրդի միջոցով իրականացրել են ամառային դպրոց ծրագիրը։ Այս ամառային դպրոց ծրագիրը իրականացվում է 3-րդ տարի մեջ։ Միջոցառմանը մասնակցում էր կրթության եւ գիտության նախարար Արմեն Աշոտյանը։ Ամառային դպրոցները եւ ոչ ֆորմալ կրթության այլ ձևերը ոչ միայն կրթական, այլեւ անձի ինքնահաստատման, զարգացման ու բացահայտման նպատակ ունեն։ Դրանց շնորհիվ մասնակիցները ձեռք են բերում նոր ծանոթություններ, շփվում օտարազգի իրենց հասակակիցների հետ եւ ձևավորում հասարակություն մտնելու նոր կարողություններ, մարդկային հարաբերությունների նոր հարթակ, նկատում է Արմեն Աշոտյանը։ Բազմաթիվ ամառային դպրոցների մասնակցած նախարարը վստահեցնում է, ծրագիրը որպես մանկավարժական մեթոդ ներազդետության, ներգործության ամենաարդյունավետ ձևերից է։ Ըստ Արմեն Աշոտյանի, մանկավարժական համալսարանը վերջին տարիներին ամենաինտենսիվ բարեփոխվող եւ պրպտող բուհն է։ Նա հորդորեց շարունակելով համագործակցությունը միջազգային հաստատությունների հետ իրականացնել այլ նոր ծրագրեր եւս։ Մանկավարժական համալսարանի ռեկտոր Ռուբեն Միրզախանյանը ողջունելով ծրագրի մասնակիցներին շնորհակալություն հայտնեց համագործակից բուհերի ռեկտորներին եւ ծրագրի կայացման աջակիցներին, վստահեցնելով, որ տարբեր ազգերի միավորող երիտասարդական աննախադեպ ծրագիրը կլինի շարունակական։ Հանդիսավոր միջոցառման փակման ժամանակ ծրագրի մասնակիցները անակնկալներ էին պատրաստել ներկաների համար։ Միջոցառման ժամանակ օտարազգի ուսանողները ֆիններ, ռուսներ, բելարուսներ ու լիտվացիները երգեցին հայերեն։ Ներկայացրին աղթամար բեմադրությունը, ցուցադրեցին իրենց ձեռքով նկարած Արարատը, խոսեցին 1915 թվականի ցեղասպանության ճանաչման անհրաժեշտությունից։ Մոսկվայի քաղաքային հոգեբանամանկավարժական համալսարանի ուսանողների անունից խոսեց Նատաշա Պայևսկայան, ում համոզմամբ Հայաստանը աշխարհի լավագույն անկյուններից է։ Позвольте сказать огромное спасибо руководству этой страны и этого университета и всем организаторам, которые не спали днями и ночами и готовились очень долго к тому, чтобы столько людей из стольких стран приехали сюда и имели возможность влюбиться в эту страну, влюбиться в этих людей, которые здесь таким гостеприимством нас встречали каждый день, каждое утро. Я вам даже не могу передать, насколько это навсегда в наших сердцах. Еще мне хочется сказать большое спасибо за ту возможность посмотреть вашу страну. Я всегда знала, что Армения – это страна с, одной из самых богатейших историй и культур. Спасибо за эту возможность увидеть это своими глазами и почувствовать это своим сердцем. Вот, поэтому я просто хочу сказать вам всем огромное, огромное вам спасибо за все то, что вы делаете, потому что я верю в то, что это ровно то, что нам нужно очень всем. Чтобы мы встречались, чтобы мы узнавали друг друга, чтобы мы влюблялись в культуру других стран, и чтобы мы сохраняли свою идентичность, и при этом с тем, чтобы мы понимали, как важно. Понимаете, мне кажется, что это так важно, что мы молодые, и что мы собираемся, что мы обсуждаем правда важные вещи. И это нам правда интересно. И что мы умеем жить, и мы любим эту жизнь. Спасибо вам за эту возможность сделать это в этой стране. Мне кажется, это одно из самых лучших мест на этой планете для этого. Ժիլբերտո Օլիվերը Բրազիլիայից է սովորում Ֆինլանդիայի Օլուի համալսարանում։ Նա հայերեն բառերը սովորել հիացած է ծրագրի բազմազանությամբ եւ հայերի հյուրընկալությամբ ու ամեն ինչում օգնելու պատրաստակամությամբ։ Ժիլբերտը խոստացավ հաստատ վերադառնալ, նախ երկինն է շատ հավանել, ապա պատրաստվում է իր հետազոտության մի մասն անցկացնել այստեղ համագործակցելով մանկավարժական համալսարանի հետ։ Արմեն Աշոտյանը միջոցառման ընթացքում ամառային դպրոցի մասնակիցներին հանձնեց մասնակցության հավաստագրեր։ Միջոցառման ավարտին մանկավարժական համալսարանի սպորտի եւ շախմատի
շախմատի անվանի վարիչի տեղակացուրեն Բարսեղյանն էլ պատվոգրեր և մրցանակներ շնորհեց շախմատի, վոլեյբոլի, նարդու, թենիսի և այլ մրցաձևերում հաղթած ուսանողներին։ Միջազգային ամառային դպրոտ 2015-ը մեկնարկել էր օգոստոսի 15-ին։ Տասնօրյա ծրագրին մասնակցում էր 85 ուսանող Ֆինլանդիայից, Լիտվայից, Ռուսաստանից, Բելարուսից, Հայաստանից և Լեռնային Ղարաբաղից։ Արդեն երրորդ տարին է մանկավարժական համալսարանն իրականացնում է կրթական և ճանաչողական կարևոր նշանակություն ու բովանդակություն ունեցող ամառային դպրոց ծրագիրը, որի նպատակն է նպաստել միջմշակութային երկխոսությանն այլ երկրների ճանաչում ունեցող բուհերի և մանկավարժական համալսարանի հետագա համագործակցությանը, հնարավորությունն ձեռերով ուսանողներին զարգացնելու օտար լեզուների հմտությունները և օտարազգի ուսանողների հետ ընդլայնել շփման եզրերը։ Այս տարի փոխանակային ծրագրին մասնակցում են ուսանողներ մանկավարժական համալսարանից, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Արցախի պետական համալսարանից, Ռուսաստանի Դաշնության Մոսկվայի քաղաքային հոգեբանամանկավարժական, Սանկտ Պետերբուրգի պետական տնտեսագիտական, Լիտվայի կրթական գիտությունների, Ֆինլանդիայի Օլուի և Բելարուսի Մաքսիմ Տանկի անվան պետական մանկավարժական համալսարանի ուսանողները։ Ամառային դպրոցի ընթացքում իրականացվում են ինչպես ճանաչողական այցեր ողջ հանրապետության տարածքում, այնպես էլ կրթական ուսուցողական դասախոսություններ հանրապետության լավագույն մասնագետների մասնակցությամբ։ Ի դեպ, միջազգային ամառային դպրոց 2015-ի շրջանակում մանկավարժական համալսարանի 65 ուսանող ճանաչողական և կրթական ծրագրով եղավ Ֆինլանդիայում, Լիտվայում, Բելարուսում, Ռուսաստանի Դաշնությունում, Սանկտ Պետերբուրգում և Մոսկվայում։ Հաջորդ տարի համագործակցության աշխարհագրությունն ընդլայնվելու է, ներգրավվելու են միջազգային համբավ ունեցող այլ բուհեր։